վերջի վերջո բարեվարքություն ենք անցել, մենք ունենք նաև բարեվարքության այդ հարցաթերթիկը լրացրել ենք, ըստ էության ստուգվել է ամեն ինչ։ Կարծում եմ սրանով ես այլ ավելացնելու ոչինչ չունեմ եւ նշեցի, որ որևիցե տեսակի վարույթով ես չեմ առնչվել։ Հիմա գիտեք ինչն է այստեղ խնդիրը, տիկին Թովմասյան, մամուլում տարբեր հրապարակումներ են կատարվում, այդ թվում նաև որոշակի հրապարակումներ, որոնք որ օբյեկտիվ իրականության հետ աղերս չունեն։ Ոչ միայն աղերս չունեն, այլ նաև որոշակի ես նկատել եմ որոշակի թիրախավորված, օրինակ, հրապարակումներ։ Գիտեք ինչ, հիմա դա ներկայացնել որպես վերջին ճշմարտություն, տիկին Թովմասյան, կարծում եմ լուրջ չի, էլի։ Ես սրանով Պարոն Պողոսյան, ես ուղիղ վարչապետին ցիտեցի։ Եկեք չշեղենք էլի թեման։ Ուղիղ վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքերը մեջ բերեցի։ Մամուլում էլ կար, չէ՞, հրապարակումներ։ Դե վարչապետը հա արտահայտվել է մամուլ, բայց ես վարչապետի խոսքն եմ ցիտում։ Թովմասյան, հարգելի գործընկերներ, մենք ընդամենը 1 ժամ ունենք, դեռ 3 զեկույց էլ պետք է լսենք, էլի սահմանափակում չի, ուրախ եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները վերադարձել են, բայց հարց պատասխան, արձագանք, պատասխան։ Պարոն Վարդյան, վերջի հարցն էլ, որը որ հնչեց 11,000 դոլարի հետ կապված, Տիկին Թովմասյան, վարույթը գտնվում է հակակոռուպցիոն կոմիտեում, այդ